Comfort Zone ընկերությունն առաջարկում է UVC սարքեր, որոնք տեղադրվում են օդորակման համակարգերում, սպանելով տանը եղած բակտերիաները 99.9%-ով։ Սարքն արդյունավետ կերպով կպայքարի նաև COVID-ի բակտերիաների դեմ։ Այս մասին խոսել է անձամբ նախագահ Դոնալդ Թրամփը։ UVC լույսերը կիրառվել են բժշկական պրակտիկայում դեռևս տարիներ առաջ, իրերի մակերեսները, ինչպես նաև օդը վնասակար մանրեներից մաքրելու համար։ Այն օգտագործվել է նաև ջուրն ու անգամ դեղամիջոցները մաքրելու համար։ Ներկայում COVID-ի համաճարակի պայմաններում UVC լույսը կիրառվում է COVID-ով վարակվածների հետ գործ ունեցող բուժանձնակազմի թթվածնային ապահովման սարքերում։ Ուշադրություն: Comfort Zone ընկերությունը տոներին ընդառաջ սարքի տեղադրումից ստացված եկամտի 10%-ը կուղի հայոց բանակի աջակցության ֆոնդին։ Մաքրենք տան օդը, լինենք առողջ, միաժամանակ զորակցելով հայ զինվորին։ Comfort Zone 818-484-7773։ Այս տարի նոյեմբերի 22-ին լրացավ Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանը որոշող Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը։ 2021 թվականի այս օրացույցը պարունակում է 12 քարտեզ, որոնք ցույց են տալիս Հայաստանի և Թուրքիայի միջև գոյություն ունեցող իրավական սահմանը, Վիլսոնյան սահմանը։ Այս օրագիրն էլ մեկտեղել է այդ վճռին վերաբերող կարևորագույն փաստաթղթերը։ Գնեք օրացույցն ու օրագիրը, իմացեք, որ ասույթի զգալի մասը հատկացվելու են զինվորի տանը, վիրավոր զինվորի ապակինմանն ու առողջացմանը։Անդրադարձի հյուրը Կարին ազգագրական երգի պարի համույթի գեղարվեստական ղեկավար Գագիկ Գինոսյանն է։ Բարև ձեզ, պարոն Գինոսյան։ Ստիպված ենք սկսել 3 խորհրդանում ազգային ժողովի հարց ու պատասխանից, ի պատասխան Նայրա Զորաբյանի այն հարցի, թե արդյոք բարոյական քաղաքական պատասխանատվություն զգում է Նիկոլ Փաշինյանը այս ամենից հետո հրաժարական տալու, հայտարարեց, որ եթե զգային կտայինք, ապա ավելացրեց, որ միֆ է, թե պատերազմը ամենասկզբում կանգնեցնելու հնարավորություն մենք ունեցել ենք, դուք որպես այս ամենի թող ու բողի միջով անցած մարդ ինչ կարող եք ասել այս կապակցությամբ։ Նախ ասեմ, որ բարոյականության մասին հարցեր տալիս են բարոյական մարդկանց, ես սկզբանե սխալ հասույթով տրված հարցեր։ Ես անկեղծ ասած այդ հարց ու պատասխանը 3 բավականին ուշ եմ վերադարձել և չեմ հասրել նայել, բայց մոտավոր գիտեմ ինչ պատասխան է եղել։ Բնականաբար մի գուցե և պատերազմի սկզբից չէ, պատերազմից 5 օր առաջ էլ մի գուցե և հնարավոր չէր կանխել պատերազմը, բայց դա չի նշանակում, դա իրենց մեղքը չի, իրենց բաց թողումները չի, որտեղ որպես երկրի ղեկավար և ռազմական իրավիճակ հայտարարելուց հետո նաև գերագույն գլխավոր հրամանատար ի պաշտոն է, իրենք պիտի կանխատեսեին այդ ամեն ինչը և հետո արտգործնախարարը… Դե իրենց զեկուցվել է գլխավորը։ Մեր ներկայիս արտգործնախարարը հայտարարեց, որ դիվանագիտությունը ոչ մի տեղ չի սայթաքել և սխալներ թույլ չի տվել, ընդունված ձևաչափը, եթե պատերազմ է սկսում, նշանակում է դիվանագիտությունը արդեն պարտվել է։ Այսինքն այս տեսանկյունից իրենք արդեն իսկ դիվանագիտական մեծ պատերազմ են պարտվել, ամբարտավան իրար հակասող հայտարություններ անելով, անհետևողական դիվանագիտություն վարելով, զրոյից սկսելով, ինչպես ինքը ասում էր։ Եվ այս տեսանկյունից կարծում եմ, երևի մենք այդ բավարար տվյալները չենք տիրապետում, հավանաբար և չէր կարող դադարեցնել, բայց դա նրա մեղքի բաժինը չի փոքրացնում, որովհետև նա ի սկզբանե պիտի աներ այնպես, որ այս պատերազմը չլիներ, և ուղղակի այդպես բան անելու համար, ձև թափելու համար գալ ասել ազգային ժողովում, որ այդ պատերազմը մենք կարող ենք դադարեցնել, առանց հենքը տալու, որ SSS իրավիճակն է, ավելի լավ էր ֆրակցիաների ղեկավարներին հավաքեր, փակ խորհրդակցություն աներ, ոչ մի բան չի արել։ Դուք էլ լսել եք, ասել եք, չէ, գնա ազգային ժողովում,
Չի ազգային ժողովում հայտարարում է։ Մեկ անգամ չցեղասպանվենք, միշտ ասել է վերջիշը հետ պատերազմյան շրջանում։ Գներեք, հիմա որ ասեն պատերազմենք, թե հանձնվենք, բոլորը կասեն պատերազմենք, նույնիսկ ես վիճակում։ Բայց երբ որ դու ներկայացնում ես ռազմաքաղաքական իրավիճակը, ուժերի հարաբերակցությունը, ստեղծված քաղաքական իրավիճակը, որ շահարկվելու է այս ամեն ինչը, և որ Ռուսաստանը ասում է, որ հապկի սահմաններին չեն կպել, և Սյունիքում են մարդիկ զոհվել և ռմբակոծություններ եղել և Գեղարքունիքում։ Ես անձամբ վերադարձին տեսել եմ Գեղարքունիքում պայթած մեր հրետանին և ռումբերի պայթած տեղերը, էլ ինչ ձևով պիտի անեին։ Արցախի վրա էլ պատերազմի հայտարարություն չի եղել, որ պատերազմ է սկսվում։ Այսինքն, եթե հայտարարությանը պիտի սպասենք, որ կարող է ամբողջ Հայաստանը ջնջեն, պատերազմ չհայտարարեն։ Եվ այդ դեպքում մենք պիտի ասենք, որ դե Հայաստանի վրա ոչինչ չի եղել։ Այդ երկու ռմբակոծությունը ասում են այն մասշտաբները չի, ես հարց ուղել եմ ռուս քաղաքագետին, այն մասշտաբները չի, որպեսզի մենք համարենք, որ դա հապկանդամ երկրի վրա ռազմական ագրեսիա է։ Այլ մասշտաբը, երբ որ ամբողջ Երևանը ոչնչացվի, դա այլ մասշտաբ կլինի։ Դե չգիտեմ, որտեղ մենք միջազգային դիվանագիտության մեջ այդպես չեղած գոյություն չունեցող երևի երկիր ենք դիվանագիտորեն, դրա համար միգուցե եւ մեզ այդպես ոչ մեկ հաշվի չի նստելու։ Այլ բան է, որ մեր պետությունը դիմել է հապկին, եւ ինչու, ասենք թեկուս Ռուսաստանը ամենակարևոր օրգանն է հապկի, հա, պետությունն է, ինչու մենք պաշտոնական հայտարարությամբ հանդես չենք գալիս հապկին, եւ ինչու նաեւ այս խաղաղապահ ուժերի հետ կապված եկամ այս դիվանագիտական այդ հարաբերությունները ստեղծելու այս երրակողմ հայտարարությունը, ինչի երրորդ կողմից Ռուսաստանն է ոչ թե հապկը։ Մենք ոնց որ թե հապկի անդամ ենք եւ ոչ Ռուսաստանի։ Այսինքն այս տեսանկյունից շատ դժ պաստողում։ Այդ հարցերին կանդրադառնանք, ուզում եմ նորից երեք ազգային ժողովում հնչեցված մտքերից մեջբերումներ անել փոխվարչապետ Տիգրան Ավինյանը առաջին անգամ պատերազմից 70 օր անց հայտարարեց պաշտոնական թիվ, նախնական իհարկե ասած, 4000 զոհված եւ 150 անդամահատման կարիք ունեցող։ Արդյոք այդ թվերը խիստ պակասեցված չեն, որովհետեւ հիմա բոլորովին այլ թվերի մասին են խոսվում եւ ոչ հաստատ 150 անդամահատվածի։ Ինչ կարող եք այս կապակցությամբ ասել։ Գիտեք, ես թվերի չեմ տիրապետում եւ դա իհարկե հա, ես հասկանում եմ, ինչ եք ասում։ Չեմ կարծում, որ դրանից կրկնակի ավելին է զոհվածների թիվը, միգուցե 1-2, 1-3 կամ 1.5 անգամ ավելին է, դա էական բան չփոխում, իհարկե յուրաքանչյուր ընտանիքի, յուրաքանչյուր մարդու զոհվելու ցավը իր ընտանիքին է, իր հարազատներին է, եւ խոնարհումս բոլորի այդ անձնական ողբերգության առջև, բայց դա մասշտաբային առումով երկրում ոչ մի բան չի փոխում։ Իհարկե իրենք իրենց մարդկային նկարագրին, ոչ թե պետական գործ չէ, այլ մարդկային նկարագրին համապատասխան պիտի փորձեն կոծկել, այդպես ծերերը կդրել փաստերի, որպեսզի սուր անկյուններ չունենան այդ փաստերը, դա իրենց գործելաոճի մեջ։ Սակայն կարծում եմ, որ դա էական բան չի փոխելու, և այն ինչ որ իրականություն է, դա երկրի քաղաքացիներից ծածկել հնարավոր չէ, որովհետև պարտադիր չի, որ ասենք 4200 կամ 6500, դա էական բան չի փոխելու, միայն նա և պաշտոնաթող եղած նախարար կոչվածին առողջապահության, միայն նա, որ պատերազմից 2.5 ամիս անց դեռ կան գրեթե 1000 դիակ չթաղված, որովհետև մեր առողջապահության նախարարը հարկ չի համարել այդ կորոնավիրուսի դեմ այս սարքային սարք առնելու և ներդրումներ անելու փոխարեն ընդամենը մի քանի դենթեի սարք բերել, որպեսի ողբն ու սուք ես երկրի երեսից վերանան, որպեսի վերջապես այդ մարդկանց դիակները հանձնվեն հողին, և այդ մարդկանց ծնողները և հարազատները հանգստանան, չի նշանակում, ամեն մի սարքը 100-200 հազար դոլարի կարգի, ամեն մի սարքը այդ պատգամավոր նախարար կոչվածի մեկ հավելավճարի, չգիտեմ ինչ է կոչում իրենց, այդ որ գրպանից գրպած մեր բյուջեից փոխանցում են ամեն ամիս, նույնիսկ պատերազմի ժամանակ։
Mi parkevat vechari gumarov, cam 2-3 padgamavor mianan irar, irens parkeva miam seva parkeva vechar. Կարող են DNT-ի սարք կանել։ Դա 1 սարք բերել էր Արսեն Թորյուսյանը հեռանալիս հայտարարեց։ 1 սարք։ Այո, եւս 1 սարք։ Պարոն Գինոսյան անորոշության հետ կապված, հա, երեք Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում այնպեսի մի հայտարարություն արեց, որից հասարակությունը շոկ ապրեց եւ անգամ ֆլեշ մոբ սկսվեց։ Նա հայտարարեց, որ երբեք Հայաստանում այս ծավալի գերիների վերադարձ չի եղել։ Դուք ինչ կարող եք ասել սրա հետ կապված։ Դե Օստապ Բենդերին վայել խոսելա ոչ է, որովհետև եթե գերի չեր եղել այդքան, այդ գերին լինում է, երբ որ դու գերի տալիս ես, երբ որ Հադրութի տարածաշրջանում պատերազմի ավարտից օրեր անց մի ամբողջ զորաջոկատ գերի է վերցվում, եւ ոչ Ռուսաստանն է խառնում, ոչ Հայաստանն է խառնում, խոսքը Գյումրիի ջոկատի մասին է, որ 62 հոգի միանգամից գերի են վերցրել պատերազմից հետո։ Բնականաբար, եթե այդ 62-ին գերի չտան, հետո ինչը հետ բերեն։ Այսինքն գերիներ վերադարձում են լինելու դեպքում, նախկինում այդքան գերի չի եղել։ Եվ ասեմ, որ նույն իր կնքահայր Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, Լևոն Տեր-Պետրոսյանը անհատույց բոլոր ադրբեջանցի ռազմագերիներին վերադարձրեց, և բազում հայ ռազմագերիներ այդպես էլ իրենց մականացում կնքեցին ադրբեջանական բանտերում։ Դրա դիմաց ստացանք ինչ-որ քանակությամբ գերիներ, որը որ էլի մեր շնորհք չէր, այլ ավելի շատ կարմիր խաչի։ Եվ այս պարագայում իհարկե այս քանակությամբ, այս մասշտաբի կռիվներ չեն եղել 1990-ականներից հետո, 94-ից հետո։ Եվ բնականաբար այս մասշտաբի գերիների քանակի մասին խոսելը ծիծաղելի է։ Բայց չեղած բանը ո՞նց վերադարձնեն։ Վելիքի մանիպուլյատոր Օստապ Բենդեր, որ բնական է, պետք է 10 որ վերցնելու բան ունենաս։ Երեկ արծարծվեց նաև շուրնուխի թեման, ասաց շուրնուխ, շուրնուխ, հանդիմանեց ԲՀԿ-ական պատգամավորին, թե ինչու են 2010-ին ստորագրել վարչատարածքային այդ օրենքը։ Այսուհանդերձ կուզենայի այդ մասին մեկ այլ տեսանկյունից նայենք։ Տեսեք, իր 44-օրյա պատերազմի ծագումը հայտնի հոդվածում Նիկոլ Փաշինյանը այսպիսի մի թեզ է առաջ քաշում, որ եթե մենք սկզբից, այսինքն չդիմադրեինք եւ այդ հողերը առանց դիմադրելու հանձնեինք, ապա մեր խնդիրները կսկսվեին շուրնուխից դեպի Հայաստան։ Բայց այս պարագայում եկան կանգնեցին շուրնուխի սահմանին եւ նոր ինքը հերոսաբար մենակով կանգնեցրեց շուրնուխի սահմանին։ Ինչ կարող եք ասել։ Կարող եմ ասել, որ ինքը էլի լավ մանիպուլյացիա է անում, եւ իրական դրա մեջ նաեւ իրականություն կա այն տեսանկյունից, որ մենք մեծ դիվանագիտական պարտություն ենք գրել անկախության բոլոր տարիներին։ Եվ ես դեռ 90-ականների վերջին այսպիսի մի հոդված էի գրել, պատերազմը հաղթեցինք, խաղաղությունը պարտվում ենք։ Իրականում մենք տեսակի կռիվ ենք պարտվել մեկ եւ դիվանագիտական խայտառակ պարտություն ենք ունեցել բոլոր իշխանությունների օրոք, որտեղ մենք դիվանագիտորեն խաղացել ենք ոչ մեր խաղը, այլ խաղացել ենք ուրիշի խաղը, եւ հիմա որ պարոն Պուտինը հայտարարում է, որ Հայաստանն էլ չի ճանաչել անկախությունը, դա եղել է Ռուսաստանի եւ համանախագահողների պարտադրանքը։ Այսինքն որ ճանաչեք, ոնց որ դիվանագիտական փուլը կավարտվի եւ կսկսվի պատերազմը։ Բայց պատերազմը սկսվեց եւ մենք չճանաչեցինք Արցախի անկախությունը։ Հիմա այստեղ մի կարևոր խնդիր կա։ Իհարկե մենք թողել ենք այն բաց թողումները, բոլոր իշխանությունները։ Տեսեք ոնց վարվեց ադրբեջանցին ու ռուսը։ Այն դեպքում, երբ որ մենք չենք փախնում, ֆրոնտը կանել էր, ռազմաճակատը կանել էր, վերջին մի շաբաթ 10 օրը լուրջ փոփոխություններ ռազմաճակատում չկար։ Եվ լիարժեք Շուշին էլ չէր վերցված։ Շուշում կռիվներ էին դեռ գնում, բայց մենք հանձնեցինք ամեն ինչ։ Այսինքն ձեր կարծիքով հոգնել էր ադրբեջանական բանակը եւ հոգնել էր, եւ մենք ինչ որ չափով իրենց օգնության։ Ոչ միայն հոգնել էր, այլ նաեւ կարծում եմ, որ մարդկային ռեսուրսի լուրջ խնդիրներ կար արդեն այնտեղ։ Բայց ծրագիրը դրված էր սեղանին եւ ծրագիրը մինչեւ պատերազմը որոշված էր, որ այսպես լինելու է։ Կարող է շահավանաբար Շուշին նաև 10-20% տարբերությամբ այս ամեն ինչը պլանավորած էր։
Դա կնհայտ է հիմա իրենց ամբարտավան ելույթներից, որովհետև իրենք նույնիսկ չունեն այդքան դիվանագիտություն, որ իրենց խոսքերի մեջ կոծկեն այն, ինչ իրենք արել են. Եվ եթե նույնիսկ պատերազմի սկզբում իրենք դադարեցնելու հրաման տային պատերազմը, պատերազմը իրոք արվելու էր այնպես, որպեսզի այս իրավիճակը մենք ականատես լինենք. Այս տեսանկյունից եթե մենք պաշտոնապես կամ ճանաչեինք Արցախը, իսկ որ ավելի լուրջ դիվանագիտություն կլիներ, պատմական բոլոր փաստերը բերելով, ոչ միայն որ Արցախը անկախ Ադրբեջանի կազմում երբեք չի եղել, այլ նաև պատմական հենքերը դա որ դարերում ում է պատկանել եւ այլն, ինչ կան էլ աշխարհը չընդունի պատմական փաստեր, եւ հենքը բերելով որ ցեղասպան պետության մեջ չի կարող հայկական գոյակցություն լինել, երբևէ լսել եք, որ սեղանին, միջազգային բանակցությունների սեղանին կամ մարդու իրավունքների դատարանում, Հաագայում քննարկվի ադրբեջանական մարդատյացությունը, հայատյացությունը, սկսած Սումգայիթ, Գանձակ, Բաքու, մինչև, ասենք, մինչև 16 թվականի, երբ որ 93 տարեկան տատիկի ականջ էին կտրում, երբ որ Քյարամ Սլոյանի գլուխն էին կտրում, որևէ բան լսել եք, որ Հայաստանի իշխանությունները նախկին Եվրախորհրդում բանաձևերի մակարդակով թեժմակ պատերազմներ ենում հայ-ադրբեջանական պատերազմություն։ Սա մարդու իրավունքների դատարան կա, որտեղ Միլոշևիչին դատում էին։ Սաֆարովին ով դատեց և ուր է Սաֆարովը։ Այսինքն մեր պետությունը թերացել է, մեր պետությունը թերացել է բոլոր ժամանակներում։ Մենք ռազմաճակատը որտեղ որ կանել է պայմանագրի ժամանակ, այդտեղից բազում հողեր հանձնել ենք, այդ մենք պահել ենք անձամբ, ես եղել եմ Քարվաչարում, որևէ թիս հող հանձնված չի եղել, Լաչինի միջանցքի մեծ մասը մեր ձեռքում եղել եւ այլն եւ այլն, բայց 94 թվականին պարոն Լևոն Տեր-Պետրոսյանը, պատերազմ հաղթող իբր եւ հիմնադիր նախագահ, երբ որ ադրբեջանցին փախնում էր մեր դեմից, փախնող ադրբեջանցու վզից բռնինք բերինք դրեցինք բանակցության սեղանին, այն Ադրբեջանը, որը որ ամեն օր 2-3 գյուղ հանձնելով, առնվազն 2-3 գյուղ, իսկ քանի դեռ չէինք սպանել Մոնտեմելքոնյանին, լինում էր եւ 7-8 գյուղ էինք ազատում, եւ այդ ադրբեջանցուն բերինք դրինք սեղանին եւ ասինք ստորագրի մի փաստաթուղթ, որտեղ Հայաստանը պարտավորություն է վերցնում կարգավորման, Արցախի խնդրի կարգավորման հետ մեկտեղ անվտանգության գոտի հանդիսացող 5+2 շրջանները հանձնել։ Այս պատերազմի հիմքը այնտեղ է դրած։ Լևոն Տեր-Պետրոսյանը ասում էր՝ տղայեք, պահեք։ Տեսանք, որ չպահեցին։ Արդյոք չստացվեց, որ Լևոն Տեր-Պետրոսյանը դու դավադրաբար փաստաթուղթ դնես թշնամու ձեռքը, ով էր քեզ տիպում այդ թուղթը ստորագրել։ Եթե դու ես դրել այդ փաստաթուղթը նրա ձեռքը եւ համայն աշխարհին հայտարել ես, որ դա Ադրբեջանի հողն է եւ մենք որպես անվտանգության գոտի ենք վերցնում, մարդն ասել է վերցնում ես դուր հետ։ Դե տղա ես Լևոն Տեր-Պետրոսյան, 21 թվականին Կարսը եւ այլն այդ տարածքները Արևմտյան Հայաստանի մի հատվածը, նաեւ Արևելյան Հայաստանի մի հատվածը, Արարատ լեռը, Սուրմալուն, Կաղզվանը, դրանք հանձնվել են 100 տարով, մարտի 16-ին լրանում է ռուս-թուրքական պայմանագրի 100-ամյակը եւ դա կասեցվելու է, դա տրվել էր 100 տարով, դե տղա ես գնա վերցրու, այտենց ինքը տղա է, հա, ինքը տղա է, շատ խիստ կասկած պատմական հարցերը անում այնուամենայնիվ միջազգային իրավունքի տեսանկյունից, ոնց որ թե չեն քննարկում, լավ, անդրադառնանք Լենա Նազարյանի հայտարարությանը, որ նա այն կարծիքի չէ, որ Արցախը պետք է այն դրամատրությունները, որ հզորանանք մի քիչ ուժերս, մեր վերքերը լիզենք եւ այլն, Արցախը փորձենք հետ բերել ռազմական ճանապարհով, դա սխալ է, սխալ մոտեցում է, պետք է քաղաքական մոտեցումով բանակցելով բերել։ Եվ նաեւ առհասարակ հավատում եք, որ Արցախը երբեւե մենք կարող ենք հետ բերել, թե սա անդառնալի կորուստ է այլևս։ Գիտեք, Կեսարը շատ հզոր մարդ էր, բայց ինքը թիկունքին ուներ Բրուտոս, և քո պատերազմելու հզոր ունակությունը որպես ազգ, որպես պետականություն դառնում է առվոչինչ, եթե թիկունքից հարվածող իշխանություն ունես,
Եթե բանակը թալանող իշխանություն ունես, եթե բանակի փամփուշտի վառելանյութի հաշվին դղյակներ կառուցող իշխանություն ունես, այսինքն այս տեսանկյունից ավելի քան համոզված եմ, որ մենք եւ Արցախն ենք հետ բերելու եւ Արևմտյան Հայաստանն ենք գոնե այնքան, ինչքան որ պետք է ռազմավարովին անխոցելի Հայաստան ունենալու համար։ Դա լինելու է, բայց անձնական ողբերգությունների հաշվին եւ դա Աստված այնքան իմաստուն լինենք, որ դավաճանների անձնական ողբերգության հաշվին լինի։ Այն, որ մեր մեջ միշտ սողոսկել է թշնամին եւ մենք միշտ ունեցել ենք կներեք օտար բարի համար օտար ագենտուրաներ, ինչի մասին հիմա էլ խոսում են, թուրքական, ռուսական, չգիտեմ ինչական, ամերիկյան, հրեական եւ ագենտուրաներ այստեղ վխտում են։ Ես խոսել եմ անձամբ լուսահոգի պարոն Վարդանյանի հետ, հետախուս, որ մի քանի տարի առաջ մահացավ, Գևորգ Վարդանյանի հետ, եւ ասում եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հակահետախուզությունը հայկական անվտանգության ծառայությունից փակում էր եւ ինքն է կարողացել համոզել, ասում եմ, ես պատրաստում եմ Ալիևի հետ բարեկամական հարաբերություններ ստեղծել եւ չեմ ուզում հակահետախուզություն, ինձ պետք չէ հակահետախուզությունը։ Եվ նման մարդիկ հետո գալիս են, այնպիսի բաներից են խոսում, ես անձամբ զրուցել եմ Գևորգ Վարդանյանի հետ եւ ինքը ասել է օրեր, գրեթե մի ամիս հետեւել, որ ես կարողացել եմ համոզել, ապացուցել, որ հանկարծ նման քայլ չանեն եւ հակահետախուզությունը Հայաստանում չփակեն։ Իսկ հիմա չփակած փակած մի հաշիվ եք, որովհետեւ մենք տեսնում ենք, որ վխտում են։ Տարբեր մարդիկ տարբեր բաներ են ասում, հայկական անձնագրերով ադրբեջանցիներ, ասում են Հադրութին թիկունքից խփել են հայկական համազգեստով ադրբեջանցիներ։ Սա իհարկե այսպես չի կարելի բամբասանքի մակարդակով խոսել, բայց եթե այդ ասեկոսները տարբեր տեղերից ես լսում, նշանակում է։ Իդեպ Նիկոլ Փաշինյանը երեկ նաև հայտարարեց, որ 1300 քրեական գործ է հարուցված դավաճանության մասով, ինչը առնվազն զարմանալի եւ անգամ դատական գործեր են ընթանում։ Ահա, դատական գործեր են ընթանում։ Քանի անց լսեցիք, որ դատվել է։ Այն խեղճ ու կրակ մանվել է, այդպես խարանը վզին գնաց մահացավ։ Այդպես էլ չդատեցիք, ազգը իմանար, վերջ այդ մարդը դավաճան է, թե հերոս է։ Այսինքն դուք պատկերացնեք, այդ առանձնապես ես կողմնակից չեմ ավելի կերպարին եւ երբեւե չեմ հարաբերվել մտածված, որտեւ իմ մարդկային տեսակից հեռու է եւ ես հրամանատար եմ ունեցել, որի անունն է Լեոնիդ Ասկալդյան եւ որևէ մարդկային եզր անգամ չկա բևեռային հակառակ պատկերներին։ Եվ որոշ մարդիկ հիմա հայտարարում էին, որ այ եթե լիներ բրի մանվելը եւ Վազգեն Սարգսյանի խիստ ձեռքը, հիմա մենք կախտենք։ Ոչ, եթե լիներ Լեոնիդ Ազգալդյանի նման գաղափարական կերպար, որը կլիներ գիտակցական կարգապահություն սերմանող մեկը բանակում, այդ ժամանակ կախտենք, բայց բանակում չկա գաղափարախոսություն, բանակում չկա գիտակցական կարգապահություն, պլետի գաղափարախոսություն է։ Իդեպ դուք ասել եք նաև ձեր հարցազրույցներից մեկում, որ այս աստիճան թյուր պատկերացում ունենալ մեր բանակի վիճակի մասին, հարաբերակցության մասին, ի՞նչն էր այդ մոլորության պատճառը։ Մենք 30 տարի շարունակ հայտարարել ենք, որ առնվազն վերջին 20 տարիներին, որ Հայաստանը տարածաշրջանում ամենամարդունակ բանակն ունի եւ այլն։ Չեմ ուզում այդպես ես ինձ մարգարե կարգեմ, բայց 10 տարի առաջ, երբ որ նույն բանն էին խոսում, բանակի 20-ամյակին, երբ խոսում էին, որ մենք ունենք տարածաշրջանի ամենամարդունակ բանակը, ես զուգահեռներ էի տանում, իհարկե տարիների առումով մի քիչ կտրված կայել է, 18 թվականին Հայաստանը անկախացավ, 1918 թվականին, 19 թվականին Հայաստանը իլուր ամբողջ աշխարհի հայտարարում էր, որ ինք ունի տարածաշրջանի ամենամարտունակ բանակը, բայց այդ մարտունակ բանակը բարոյալեկվեց ռուս սովետական եւ հայ սովետական բոլշևիկների բարոյախոսական կազմալուծումներով, եւ բանակը ներսից պայթեց, եւ բանակը, որ հաղթել էր Սարդարապատ Բաշաբարան Ղարաքիլիսա, պետականություն չունեցող ազգը հաղթած 20 թվականին նոյեմբերին
առանց մի կրակոցի կարսը հանձնեց, որտեվ բոլորը հավատում են, որ դիմացից եկողը բոլշևիկ թուրքն է, կարմիր թուրքը, որը մեր եղբայրն է։ Հիմա նույն այդ բարոյալքումը հետևելու էր մեզ, որտեվ մենք չհասկացանք, որ տարածաշրջանի ամենամարտունակ բանակը 19 թվականին հանկարծ կարող է դառնալ ընկեցիկ մի բանակ, որտեղ Մազմանյան ինքնասպան եղավ, Մազմանովը, գնդապետ Կարսուն, որպեսի զինվորը սթափի և կռվի, պաշտպանի, և տարիներ շարունակ այստեղ մի տականքի արձանք կար դրված Ղուկաս Ղուկասյանի, որը Կարսի թնդանոթների զապալները գողացել էր, որ հայերը չկարողանան կրակեն կարմիր թուրքի դեմ։ Այսինքն հիմա երբ որ մենք մի քանի տարի առաջ բանակի հոբելյաններին այդպես անընդհատ կրկնում ենք, մենք տարածաշրջանի ամենահզոր բանակ ունենք, ես ասում եի վախեցեք 20 թվից, այսինքն 1920-ից, 19-ի մենք ասում ենք, ունենք տարածաշրջանի ամենահզորագույն բանակը, ամենամարտունակ բանակը, դրան հետևեց 20 թիվ, եւ այնպես չէր, որ բանակը փոքրացավ, այնպես չէր, որ բանակը բարոյալքվեց, բարոյազրկվեց, որովհետեւ հայ գեներալիցետը ռուսական բանակի գեներալիցետն էր, որը երազում էր նորից Ռուսաստանի կազմ մտնել, որպեսի նոր կոչումներ ստանա, եւ ինքը այդպես էլ մեծ մասը գեներալների խոշեցին հայերեն խոսել սովորել, Նազարբեկով այդպես էլ Նազարբեկյան չդարձավ, եւ այդ գեներալիցետը չէր կարող հաղթել, երբ 20 թվականի ապրիլին Ադրբեջանը բոլշևիկացավ մեկ գիշերվա ընթացքում եւ շուր եկավ եւ բոլոր մուսաֆատները դարձան բոլշևիկ։ Եվ մի գիշերվա մեջ Ադրբեջանը դարձավ սովետական եւ Զանգեզուրն ու նաեւ Նախիջևանը խլեցին մեզանից, իհարկե Զանգեզուրն է կխլեին, եթե ներդեր չլիներ։ Եվ այդ ժամանակ, երբ որ կառավարության նիստ է լինում, ուշացած ներս է մտնում Նազարբեկովը, որը այն ժամանակ ռազմական նախարարն էր, և Խատիսյանը, որ այն ժամանակվա վարչապետն էր, ասում է, նու պարոն ժեներալ, իրեն այդպես էին դիմում, ձեր խոսքը, ռուսը, բոլշևիկը մտել է Բաքու, մեր քայլերը, և Նազարբեկովը, այսինքն հազարավոր 1000 կիլոմետր ընկում է Բաքուն, կամ մի քանի 100 կիլոմետր գոնե կա, Բաքվում արդեն բոլշևիկ ռուս կա, Հայաստանի սահմանին մոտ անգամ չէ, բայց հայ ճակերտներով գեներալ Նազարբեկովը ասում է, ռուսկի միջվեց պրասնումսը նուժնը զդաված, ռուս արջը արթնացել է, պետք է հանձնվել։ Այս գեներալներով հնարավոր չի պատերազմ հաղթել, նույն ռուսական մտածելակերպով, ես անգամ պաշտոնական ամբիոններից եմ սա ասել, եթե բանակում հիմա ինձ հարցնեք, սուրճը խմեք, ես պարտավոր եի պատասխանել ոչ մի կերպ, սա սարկազմ է, մառազմ է, այսինքն եթե պիտի ասեմ այո, պիտի ասեմ ճիշտ այդպես, եթե ուզեմ սուրճ խմել, այսինքն ու բոլորը բառացի թարգմանված է ռուսական կանոնադրությունից, իմ ռազմական գրքույկ իմ գրպանում է, բացի իմ անուն ազգանուն հայրենուից, մի տար հայերեն չկա գրված, երբ որ ես վիճել եմ, ասել եմ ես դրա համար չեմ գնացել պատերազմ, որ իմ անձնական փաստաթղթերը ռուսերեն գրվեն, բայց երևի ինչ-որ տեղ, ինչ-որ մարդիկ պիտի կարդան իմ դոսիեն, ձեր դոսեն, նրա դոսեն, այսինքն նման բանակով, նման բարոյահոգեբանական բանակով, դեռ Սեյրան Օհանյանին եմ ասել, եթե մտնում եք Զորամաս, Զորամասի վերևը, դրա վերևում գրված է 9 տողանոց, 11 տողանոց, 10 տողանոց, 8 տողանոց, ինչ-որ լոզունգ, եվ որ կարդում ես, քեզ թվում է, որ սովետական ՍՄԿԿ 27-րդ համագումարի որոշումներն են կախված, բանակի մարտունակության ու կարգապահության նոր որակ, որը կտա դեմ բոդը, ասում եմ, լսեք, ռուսա կա Նժդե, կա Հայկ Ասատիրյան, կա Ռաֆայել Պատկանյան, կա Ռաֆի, կա այնպիսի հրեղեն խոսքեր ունենք, որ աշխարը կնախանձեր, եթե իմանար, թե Նժդե ինչ մտքեր ունի, գրեք 2 տողանոց, 3 տողանոց, ինչ որ բաներ, որ ամեն զինվոր մտնելուց կարդա, ձեր գրածը, որ մինչև վեր կարդա, այդ զինվորը կքնի տեղում, այդպիսի մտքեր չեն գրում, և բնականաբար անգաղափար բանակ ինչ պիտի աներ, և եթե բանակում հերոսություններ եղել են, դա պետության շնորհքը չէ, դա ազգի և նախկին տղերքի շնորհքն է։
Մենք կամավորական ջոկատներով հաղթեցինք առաջին Արցախյան պատերազմը եւ մեր նախագահն այդ նույն միտքը ասեց, կամավորական բանակ ջոկատներից եկան կանոնավոր բանակի։ Իսկ հիմա կանոնավոր բանակը սկսեց կռվել եւ մենք եկան կամավորական ջոկատների։ Հետ ընդհաց ապրեցինք, որտեվ չկար այն կուր կառույցը։ Բայց ասում ենք նոր պատերազմ, նոր տարածքներ։ Ի դեպ դա միայն ասել չի, նաեւ ըստ որոշ գնահատականների սադրել է։ Իրականում ես այդ կարգախոսին կողմ էի։ Կողմ էի, որովհետև ի սկզբանե մեր նախարարությունը չպիտի կոչվի պաշտպանության նախարարություն։ Գոնե ռազմական, եթե ոչ հարձակման։ Գոնե ռազմական նախարարություն պիտի կոչվի։ Դա էլ է ռուսականից վերցրած։ Մինիստրստվ աբարոն է։ Պաշտպանության նախարարություն։ Իսկ ով է ասել, որ մենք մենակ պիտի պաշտպանենք, հա։ Կներեք, չգիտեմ, ով ինչ է խոսում, ես կարծում եմ, որ դա ռազմական նախարարություն է։ Այսինքն, ի սկզբանե, եթե տեսնում եմ, որ իմ հակառակորդը թշնամի կոչված է կամ այն, որ դեռ մարդ դառնալու հավակնություններ ունի, այդ ազգի սահմանին կուտակումներ է գործում, կուտակումներ է կատարում, եւ ինքը բավարար չէ, դեռ Թուրքիայից էլ զորքեր է բերում, ես խելոք սպասում եմ, երբ պիտի ինձ խփեն։ Դուք տեսնում եք, որ մի հատ բռնցքամարտիկ ձեռնոցներն է հագնում, մարզվում է, որ հեսա ձեզ պիտի խփի, դուք պիտի սպասեք, որ ինքը խփի, դուք նոկաուտ լինեք, հետո ասեք, տեսակ ինչ եղավ։ Ինչի պիտի ես չհարձակվեմ եւ կանխեմ իր մտահղացումները։ Ո՞վ է ինձ ասել։ Հայտարիր աշխարհին, որ նման բան է տեղի ունենում։ Երեք ուժերի հարաբերակցությունը, ինչպես որ ցույց է, քո ուժերի իրական վիճակն է, քեզ ստիպում չհարձակվել։ Ոչ, ուժերը հետո այդպես դարձան։ Եթե առաջի օրը որ դա տեղի էր ունենում, կամ որ ադրբեջանական թուրքական համատեղ զորավարժություն էր տեղի ունենում, երբ որ դու աշխարհին ասել որ դա քո դեմ է արվում, եւ ոչ թե ասել դե իր իրավունքներն են։ Իսկ ինչ ես դու արել։ Դու ինչ զինակիցներ ունես, ում հետ ես զորավարժություն արել, որ նա համոզվի, որ այդ իր զորավարժության դիմաց քո հողի մեջ էլ նման զորավարժություն է կատարում, եւ դու պատրաստ ես իրեն դիմակայելու։ Պարոն Գինոսյան, Ալիևը օրերս այցելեց Շուշի, հաղթական, այնտեղ թե խմեց, մտավ Ղազանչեցոց, ապա հայտարարեց, որ հայերը ամեն ինչ ծախում են, խոսքը իրենց արձանների մասին էր, որ բերել էին տեղադրելու, որտեղ գլխատել էին ճակերտավոր Վազգեն Սարգսյանի արձանը, ինչ կարող եք ասել, հիմա հնարավոր է, մերոնք այսպես մեծամասշտաբ պլաններ ունեն, ծրագրեր ունեն թուրքերի հետ, ադրբեջանցիների հետ, ապա ճանապարհների, կոմունիկացիաների ապա շրջափակման եւ տնտեսական համագործակցության նման բան հնարավոր է։ Այսպիսի բաներ ասող Ալիևի պետության հետ։ Գիտեք, ամենաողբերգական այն է, որ անգամ ոչ թե Պուտինը, անգամ Փաշինյանը դրան չի հավատում եւ համոզված է, որ նման բան չի լինելու։ Եվ հիմա, որ հայտարարում են, որ այ մենք ուզում ենք ապաշրջափակենք, իսկ ով է շրջափակել, որ ապաշրջափակում ենք։ Ես գիտեմ 93 թվականին Քյարվաճարի ազատագրումից հետո Ադրբեջանը եւ Թուրքիան միակողմանի փակել են սահմանները։ Այն նախորդ նախագահը նույնպես նույն սխալը գործեց եւ հայտարարեց, որ բացում ենք սահմանները։ Պարոն, պարոն Սերժ Սարգսյան, դու փակել ես սահման, ես որպես հայ ոչ մեկի սահման չեմ փակել։ Ինչն եք բացում։ Եթե Ադրբեջանը կամ Թուրքիան բարի կամք է դրսևորում, որ ու այսուհետ բացում է Հայաստանի այդ սահմանը, հայտարարությունը ձևակերպեք այդպես։ Հայաստանը ոչ Թուրքիայի, ոչ Ադրբեջանի սահմանը չի փակել։ Հիմա նույն խեղկատակությունը, պարոն Փաշինյան, դու որպես վարչապետ որևէ մեկի սահմանը փակել ես եւ հրաման ես գրել, որ ես պիտի այդ տնտեսական եւ այլ շրջափակվի Ադրբեջանը կամ Թուրքիան, դու սահման ես փակել, որ հիմա բացում ես։ Ինչն է ապա շրջափակում, ապա շրջաբացում, չգիտեմ։ Ինչ է կանում, ես չեմ, մի քիչ խելամիտ բառեր խոսեք, մարդիկ են, որ ասում են մեզ մոտ կոնե իմ մանկության քաղաքում, Ախծխայում, որտեղ հերոսական
6 ամսվա հերոսամարտ, այդպես էլ պատմության Լուսանսկից դուրս է մնացել 18 թվականին, բայց ասեմ, որ այնտեղ նման մարդկանց ասում են խաշած հավերը վրետ կխնդան. Այսինքն, պարոն, այնպիսի բաներ խոսեք, որ խաշած հավերը ձեր վրա չխնդան. Հայը որևէ բան չի շրջափակել. Եթե ուզում եք դրա անվանտակ Հայաստանի խողերը խլեք, Հայաստանի ռազմավարական անվտանգությունը ավելի խոցելի դարձնեք, այդ այլ խնդիր է, գոնե հիմա խիզախություն ունեցեք ճշմարտությունը բարձրաձայնելու։ Երբ որ ես մենք մտավորականների եւ ռազմական գործիչների մի հատված կամանդոսի գլխավորությամբ, Արկադի Թադևոսյանի գլխավորությամբ հանդիպեցինք նախագահի հետ եւ ին բարձրաձայնումին մեղրի հետ կապված, ինքը ասաց, որ ես մանկության ժամանակ շատ եմ գնացել այդ ճանապարով Երևանից Մեղրի։ Եվ ասում է, Սադրակից նստում էր ոստիկաններ ամեն վագոն, որպեսի ադրբեջանցի ստահակները, լակոտ լուկուտները չջարդեին հայկական գնացքի ապակիները։ Այսինքն դա, եթե խորհրդային ժամանակ չեք կարողացել տեր կանել, ինչքան պիտի այդ կանվոյով բռնավորի նման դու գնաս քո երկրի մեջ, գնաս տեղաշարժվես եւ ծիծաղելի բաներ եք ասում, այդ որ հայը պիտի պատվազուրկ, չեմ ասում անվտանգությունը, որ հայը իրեն թույլ կտա Բաքվով, եթե նույնիսկ 100% վստահ լինեք, որ ամեն ինչ անվտանգ է, որ հայը իրեն թույլ կտա Բաքվով գնալ Մոսկվա գնացքով։ Եվ դուք ինքներդ արձարծեցիք այդ թեման, ասելով, որ Հայաստանը վխտում է նոր տեսական ցանցերով Օմեգա գործակալի մասին, հա, ձեր համար անսպասելի էր բոլոր այս իրողությունների ֆոնին, եւ նաեւ Արարատ Միրզոյանը ինքը հայտարարեց նախ, որ այդ ամենը սուտ է, ապա հանդես եկա, որ Արարատ Միրզոյանը գործակալ չէ։ Ինձ թվում է, որ ասում եք ձեր համար զարմանալու է, ինչ բառ օգտագործեցիք, անակնկալ։ Ինձ թվում է, Հայաստանում այլոց ոչ մի բան անակնկալ լինել չի կարող, որովհետև ինչ որ բանի վրա զարմանալ Հայաստանում այսօր ծիծաղելի, որովհետև այսքանից հետո էլի զարմանալ, Արտուր Մեշյանը իմ սիրելի հավաքընկերը ասում է եւ զարմանում է, որ չեմ զարմանում էլ ոչ մի բանից։ Զարմանալու բան չի մնացել Հայաստանում եւ ոչ մի զարմանալու բան չկա, ես փաստեր չունեմ, որ կամ պնդեմ կամ հերքեմ, այդ Արարատ Միրզոյանի անձնական գործն է։ Բայց կարծում եմ, որ եթե ոչ թուրքական, ապա որոշ գործակալական ցանցի անդամ են բոլորը, եւ ավելի քան համոզվել եմ, որ որևէ իշխանության օրոք 91 թվականից մինչև հիմա որևէ բարձր դիրք երկրի ճակատագրական որոշումներ կայացնող որևէ մի դիրք չի զբաղեցրել որևէ մի մարդ, որը ինչ-որ թելերով կապված չի ինչ-որ գործակալական ցանցի հետ։ Այլապես մենք հիմա կունենայինք իրոք Հայաստան եւ ոչ թե իմիտացիա։ Այսինքն սկսած Լևոն Տեր-Պետրոսյանով, Քոչարյանով, Սերժ Սարգսյանով մինչև Փաշինյան, ես ավելի քան համոզված եմ, որևէ մի օղակ, դա լինի վարչապետ, նախագահ, չգիտեմ, ԱԱՊ-ի պաշտպանության նախարար, ես չեմ կարծում, որ որևէ մեկը, եթե այդպես անպայման լրտեսի կարգավիճակով, ապա ինչ-որ թելերով կապված է կամ կապկված է։ Այսինքն որևէ մեկը առանց այդ երևույթի ինքը չէր կարող այդտեղ լինել, որովհետև ինքը եղել է ինչ-որ բաների դիմաց։ Իսկ կարող է վտանգավոր բաներ եմ ասում, բայց մի օր մենք պիտի գանք պետականության, երբ որ մենք կունենանք ներսից կուռ ինչ-որ մի բան, որի հետ հաշվի կնստեն, բայց ներսից մեզ ոնց ուզում այդպես շարժում են։ Մենք խամաճիկացված պետականություն ունենք, որտեղ բոլոր թելերը դրսից են, եւ մենք ներքին մղում չունենք, եւ ներքին մղումը մարում է հենց ներսում։ Իմ ներքին մղումը հարվածել իմ թշնամուն չի կարող իրականանալ, որովհետեւ իմ ձեռքը վերևից կապված է ինչ-որ մի օղակի հետ, եւ ինքը կուզենա ինքս ինձ ապտակելու շարժում կան, եւ ոչ թե թշնամուն։ Այսինքն այս պարագայում ինչ-որ ծիծաղելի բաներ եմ, ամեն ինչ այդքան լացելու չէր, ծիծաղելու չէր լինի, այդքան լացելու չլիներ։
Ուղղակի չգիտեմ կարող է լավատեսություն ցել տեղ ինչի, բայց ես վստահ եմ, որ մենք կռիվ ունենք, եւ հիմա էլ ունենք կռիվ, եւ հիմա էլ կռիվ ենք պարտվում, որովհետեւ պիտի դիմեն բոլոր այն մարդկանց, ովքեր առանց վիրավորելու որևէ մեկին, որոնք փրկության կոմիտեներ են ստեղծում եւ այլն, գիտեք, ծեծված, ջարդված վիրավոր ասպետին փորձում եք զրահակցնել։ Եվ ոչ մեկը չի հարցրել, այդ ասպետը զրահը կրելու ուժ ունի, թե այդ զրահը, որ հակցնեք, այդ ծանրությունից ընկնելու է մեռնի։ Ես կարծում եմ, որ մեր ազգը առողջացնելու ժամանակն է, զրահի մասին մտածելով հանդերձ, դա այլ պատմություն է, բայց այսօր առաջնային խնդիրը ազգը ներսից առողջացնել, տեսակ դաստիարակել, հայու տեսակը վերածնել, որտեղ մենք հայ չենք դաստիարակել։ Մենք դպրոցում հայոց լեզուն ասում ենք նույն հոգեբանությամբ, ինչ որ ռուսաց լեզուն կամ չգիտեմ ֆրանսերեն, անգլերեն, մենք չենք սովորում որպես մայրենի։ Ես երեկ էլ ընկերոջս հետ խոսում էի, գնում ենք նկարահանման եւ տղան զանգել է, ասում է, պատմությունը չկարողացավ ամենաբարձր թվանշանը ստանամ, ասում է, խիբալես, որտեւ շատ դժվար է, այդ Ուրարտուի բոլոր թագավորների անունը, Սարդուրի, չգիտեմ, մենուա, ու թվերը պետք է անգիր հիշեմ։ Եղբայր, պատմությունը անգիր առարկա չի, պատմությունը վերլուծելու կարողություն է, եւ այսօրվա պետական պաշտոնյան պարտվում է, որտեւ պատմությունը չի վերլուծել, այլ սովորել է, որ Արգիշտին հայոց թագավոր կառուցեց մի քաղաք եւ անունը դրեց, բայց չգիտի ինչի համար կառուցեց Երևանը։ Իմաստը ո՞ն էր Երևանը կառուցելու, կամ ո՞նց եղավ, որ Արգիշտին հաղթեց, կամ ո՞նց էր կարողանում այդ քրիստոնյաների կողմից, ես ճակերտներով քրիստոնյաներ եմ ասում, որովհետև քրիստոնյության դեմ ոչինչ չունեմ, վայ քրիստոնյաների կողմից, որ մեր հեթանոս նախահայրերին կոչում են բարբարոսներ։ Մի հատ Գյումրիի կառուցել 88 թվին ոտից գլուխ փլվեց, Վանի Բերդը 3000 տարի է կանգուն, այդ հեթանոսներն են կառուցել, չի կարելի այդքան իրարամերժ լինել եւ ինքդ քո դեմ գնալ, այդ մեր պատմությունն է, եւ ուրիշի այդ դարից փոշի անգամ չի մնացել ուրիշ ազգերի, ուր է Ադրբեջանի բերդերը, ուր է այդ ազգի պատմությունը 200 տարվա, չեմ ասում 3000 տարվա, եւ դու այդ բերդը կառուցողին, որը պատեր շարունակ սեպագիր արձանագրություն է թողել, որ դու խելքի գաս եւ սովորես, հասկանաս պատմության ընթացքը, վերլուծել սովորես, դու այդ մարդուն ասում ես բարբարոս, երբ որ այդ սեպագրի չափ տետրի մեջ արտագրություն առած չունես, եւ դու փորձում ես այդ մարդկանց կոչես բարբարոս։ Եվ շատ կարևոր բաներ կա, որ մենք շատ տեղերում թերացել ենք ու մենք այսպես մեծամիտ պահվածք ենք ընդունում, եւ պիտի ասեմ, որ օր առաջ երեսով դարձեք դեպի ձեր ինքնությունը եւ գտեք այն հզորը, որ կա մեր ազգի մեջ, ու մենք անպարտելի տեսակ ենք, այդ բոլոր բաշի բոզուկները հյուսիսից կգան, հարավից, արևելքից, արևմուտքից, այդ բոլոր բաշի բոզուկները գնալու են, եւ մենք մնալու ենք, եւ պատմությունը ապացուցել է, որ բոլորը անցողիկ են, եւ ով իր արմատից պինդ բռնած է, ինքը մնալու է, ես չեմ դառնալու կինոսով, ոչ է, կինոս զադե եմ դառնալու, ես մեռնելու եմ այսպիսին, մեռնելու եմ, մի հետաքրքիր պատմություն պատմեց մեր ընկերներից մեկը, ասում է, երբ որ հայրը գնում էր կռվելու, տղան ասում է, մի գնա կզոհվես, ասում է, այսպիսի մի ավանդազրույց կա, եթե ես չզոհվեմ, դու գաջաճ կմնաս, ես պիտի զոհվեմ, որ դու հսկա լինես։ Եվ այս բոլոր նահատակությունները հանուն նրա էին, որ ոչ թե Նիկոլը ինչ-որ ճամարտակումներ անի, կամ նախկինները ասեն, որ այ տեսակ էսպես եղավ, սա մեր հսկա ազգի, հսկա լինելու նոր շեշտադրումն էր, որ մենք պատրաստ ենք հանուն վաղվա, հանուն գալիք վառ խարույկի, ես պատրաստ եմ այսօր մխալ, հանուն վաղվա ճշմարտության, թող որ լինեմ այսօր սխալ։ Մենք ոտք ենք կանելու, անկախ ամեն ինչից, ով ուզում է ուզի, ով ուզում է չուզի, վերևից ճնշեն, ներքևից ճնշեն, կողքից գան, որտեվ իրենք չունեն արժեհամակարգ, իրենք չունեն այն, ինչ որ մնայուն է, իրենք ժամանակի քոչվոր ցեղը իր տեսակը փոխելու է, դառնալու է մեկ ուրիշ
formația ինչ-որ մի բան անհետանալու է գնա։ Թուրք գոյություն չունի, թուրքն էլ այսօր խառնացին, հույներ են մեջը, համշենահայեր են, քրդեր են, չգիտեմ, չերքեզներ են, մի հատ խառնացին մի բանը, լազեր են, եւ մի օր Թուրքիան էլ է պայթելու։ Ընդամենը պետք է հավատալ ինքդ քեզ, հավատալ ու դաստիարակել այն սերունդը, որը պատրաստ է զոհվելու, բայց ոչ ծնկի գալու։ Եվ ով էր ձեզ ասել, որ մենք պիտի հանձնվենք։ Եվ ինչի հիման վրա եք դուք որոշում հանձնվել, եւ ինչի եք կանչում օգնության, հանձնվում եք, հանձնվեիք։ Եթե ի՞նչ խաղեր եք խաղում։ Ով էր ձեզ ասել, որ իմ ազգը պիտի այսպիսի վիճակով գա։ Ես գոնե այն դիրքերում որ եղել եմ, որ ոչ մի ընկեցիկություն չկա եւ այս խաղը թատրոնը հարավային ուղղությամբ, ապագան ցույց կտա, 1-2 ամիս հետո երևի ցույց կտա, թե ինչ էր պլանավորվում եւ հասկանալի կլինի, որ սա թատրոն էր։ Հասկանալի կլինի, թե Պարսկաստանի սահման ինչ էր ազատագրվում հայ զինվորից եւ հասկանալի կլինի, թե ինչի հենց Հադրութն էլ պիտի գնար նրանց, որովհետև Հադրութը սեպի նման խրված է հարավային տարածքի մեջ եւ այդ տարածքը պիտի ազատագրված լինի ինչ որ գործողությունների համար։ Ուսանք որ կհասկանանք, պարոն Գինոսյան, հասկանալու համար կներեք, շատախոսում եմ, հասկանալու համար մեկ բանաձև կա՝ դաստիարակել ճիշտ ազգային սերունդ, ճիշտ մշակույթով, որ լատինո պարողը նույն կարգավիճակում չլինի, լատինո պարողների դեմ չեմ, ինչ որ ազգային մշակույթ կրողը, Բելկանտո երկողը նույն կարգավիճակում չլինի, ինչ որ Հայրիկ Մուրադյանը։ Այսինքն, երբ որ մենք հասկանանք, որ ինքնության խնդիր կա եւ մեզ հենց թուլացնում են, երբ որ մեր ինքնությունից մեզ խլում են, մեզ զրկում են մեր ինքնությունից, քաոլիցի ոչ մի օտար մշակույթի դեմ չեմ, մանավանդ բարձրաճաշակ, բայց երբ որ թույլ ես տալիս, որ հավասար նժարների վրա դնեն, նույնիսկ աշխարհի ամենահզոր մշակույթը, որը իմը չի, ավելի ցածր պիտի դասվի, թեկուզ մի քիչ ավելի ցածրորակ, բայց իմ ազգային մշակույթից, եթե նույնիսկ, բայց Կոմիտասից բարձր մշակույթ աշխարհում գոյություն չունի։ Երբ որ մենք Կոմիտասին մենակ թաղման օրերն էինք, ինչ որ պետական մի անգամ նախորդ իշխանություններից ինձանից նեղացան, որտեղ ասի հայտարարել է, որ Կոմիտասին լսում ենք առիթից առից, երբ որ պետական պաշտոնյա է մահանում կամ երկրում սուկ է հայտարվում, մնում է երազել, թե հաջորդ պետական պաշտոնյան երբ է մեռնելու։ Ու ինձանից նեղացել էին նախորդների ժամանակի։ Ասում, քավլիցի, ինձ զրկել եք իմ մշակույթից եւ ինձ բեմի վրա մամալուբա եք մատուցում եւ ազգային մշակույթը ուղղակի վտարված է։ Եվ ազգային մշակույթը ընդհատակում է ազգային պատմություն, ազգային լեզու, որը մեկը ձեզ չի ասում, դա քո ինքնության առանցքն է, դա մայրենին է, դա հայոց լեզու չի, դա մայրենի լեզու է, դա ֆրանսերեն լեզու չի, անգլերեն լեզու չի, ռուսերեն լեզու չի, դա քո մայրենին է, դա քո ինքնությունն է։ Այ մինչև սրանք չգան, այս ամեն ինչը իմի չբերենք եւ սրան չգան, մենք ոչ մի բան չենք հաղթել։ Շնորհակալություն, պարոն Գինոսյան, շատ խոսելու համար։ Հիշեցնենք, որ մեր հյուրը Կարին ազգագրական երկիպարի համույթի գեղարվեստական ղեկավար Գագիկ Գինոսյանն էր։ Comfort Zone ընկերությունն առաջարկում է UVC սարքեր, որոնք տեղադրվում են օթորակման համակարգերում, սպանելով տանը եղած բակտերիաները 99.9%-ով։ Սարքն արդյունավետ կերպով կպայքարի նաև COVID-ի բակտերիաների դեմ։ Այս մասին խոսել է անձամբ նախագահ Դոնալդ Թրամփը։ UVC լույսերը կիրառվել են բժշկական պրակտիկայում դեռևս տարիներ առաջ, իրերի մակերեսները, ինչպես նաև օդը վնասակար մանրեներից մաքրելու համար։ Այն օգտագործվել է նաև ջուրն ու անգամ դեղամիջոցները մաքրելու համար։ Ներկայում COVID-ի համաճարակի պայմաններում UVC լույսը կիրառվում է COVID-ով վարակվածների հետ գործ ունեցող բուժանձնակազմի թթվածնային ապահովման սարքերում։ Ուշադրություն: Comfort Zone ընկերությունը տոներին ընդառաջ սարքի տեղադրումից ստացված եկամտի 10%-ը կուղի հայոց բանակի աջակցության ֆոնդին։ Մաքրենք տան օդը, լինենք առողջ, միաժամանակ զորակցելով հայ զինվորին։ Comfort Zone 818-484-7773։ Այս տարի նոյեմբերի 22-ին լրացավ Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը որոշող Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը։ 2021 թվականի այս օրացույցը պարունակում է 12 քարտեզ, որոնք ցույց են տալիս Հայաստանի եւ Թուրքիայի միջև գոյություն ունեցող իրավական սահմանը, Վիլսոնյան սահմանը։ Այս օրագիրն էլ մեկտեղել է այդ վճռին վերաբերող կարևորագույն փաստաթղթերը։
Գնեք օրացույցն ու օրագիրը, իմացեք, որ ասույթի զգալի մասը հատկացվելու են զինվորի տանը։ Վիրավոր զինվորի ապակինման ու առողջության։